Ռանդ Միքայելյան Facebook-յան օկտատերը գրում է. Ադրբեջանը 12 օր շարունակ, որ երկու անգամ տարածում է ապատեղակատվություն հրադադարի ռեժիմի խախտման մասին։ Սահմանի ողջ երկայնքով արդեն մի քանի օր շարունակ նկատվում է ճշնամու կենթանի ուժի, որ ռազմական ծանր տեխնիկայի աննախադեպ կուտակում։ Գերագույն գլխավոր ոչխարը 3 հանդես եկավ պատերազմը վերսկսելու սպառնալիքով։ Սահմանին կայուն լարված է։ Մեծ խնդրանք բոլորիդ։ Սովորաբար սադրանքից առաջ սկսում են համացանցային գրոհ, հայկական տիրույթում խուճապ, պառակտում, սարսափ տարածելու համար։ Հայկական անուն ազգաններով կեղծ էջերով սկսելու են տարածել կեղծ լուրեր, 5 կադրեր։ Հոգեբանական գրոհով փորձելու են կոտրել ձեր ոգին։ Մեծ խնդրանք բոլորիդ, ժողովուրդ, վերջտվեք ներքին գզվրտուքին։ Կասկածելի հղումներից ճշնամու աղբը չբերեք մեր տիրույթ։ Եղեք զգոն, ոչ մի դեպքում, ոչ մի պարագայում չնկարեք մեր զինտեխնիկայի շարժ, զինվորների շարժ, զինկոմիսարիատներում ավտոբուսի շարժը նկարող տեսնեք, կոտրեք հեռախոսը։ Դիմեք համապատասխան մարմիներին։ Այս պայդրության բանակը և համապատասխան մարմիները ամբողջովին վերահսկում են թշնամու ամեն մի շարժ և տիրապետում ինֆորմացիային։ Բանակը զգոն է, բանակը պատրաստ է, բանակը ամուր կանգնած է իր հողին։ Պատմությունից դասեր քաղեք, թշնամու կեղծ լուրերը չբերեք էջերի տակ, լացուկոց, պայնասուն չդնեք, չկոտրվեք։ Ազգ բանակ, սա է մեր ապագայի երաշխիքը, փառք հերոսներին, հավերժ փառք անմահներին, լավ մնացեք։